Օգոստոսի 12-ը շինարարի օրն է։ Մասնակիտական տոնի կապակցությամբ լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը նախ շնորհավորեց, ապա պատվոգրեր եւ արժեքավոր նվերներ հանձնեց մարզի վաստակաշատ շինարարներին, ովքեր 2011 թվականին եղել են օրինակելի շինարարներ։ Շատ կարևոր տոն է ես բոլորիս համար, հատկապես վերջին տարիների, գիտեք թե կառավարությունը ինչ լուրջ ուշադրություն է դարձնում Հայաստանի Հանրապետության քաղաքաշինությանը և ինչ կարգի բարեփոխումներ են իրականացվում քաղաքաշինության ոլորտում։ Այս առումով ձեր դերը շատ մեծ է, այս առումով մեր շինարարների դերը և նշանակությունը մեր մարզում շատ լավ պատկերացնում ենք և դրա համար որոշեցինք, որ անպայման մեր շինարարներին շնորհավորենք։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը խոսեց նաև նախորդ տարի քաղաքաշինության բնակավարում իրականացված աշխատանքների մասին։ 2011 թվականին իրականացվել է 15 միլիարդ դրամի աշխատանք։ Մարզում արդեն ընթացքի մեջ է 3-րդ հրատապ ծրագիրը, կառավարության կողմից տրամադրվել է 1 միլիարդ 326 միլիոն դրամ։ Սա աննախադեպ երևույթ է։ Անկախությունից սկսած մենք երբեք նման ներդրման ծավալ չենք ունեցել պետական բյուջեից հատկապես։ Ընդհանուր ներդրման ծավալը շուրջ 15 միլիարդ է և աննախադեպ է նաև նրանով 2011 թվականը, որ 15 միլիարդ դրամի մոտ 11 միլիարդ դրամը ներդրման ձևով կատարվել է պետական բյուջեից։ Շինարարի գործը և հետաքրքիր և հաճելի, բայց միևնույն ժամանակ դժվարին աշխատանք է։ Քարի ու գործիքի հետ կռիվ տալով շինարարը կառուցում է գեղեցիկ շենքեր ու շինություններ, սակայն այդ դժվարությունների հետ մեկտեղ նրանց գործը մնայուն է, իսկ ժողովուրդը միշտ կհիշի լավ շինարարին։ Մասնագիտական տոնի կապակցությամբ քաղաքաշինության բնակավարում ունեցած մեծ ավանդի Լոռու մարզի քաղաքաշինության զարգացման գործում նշանակալից մասնակցության համար Միհրան Սիսակյանը պարգևատրվեց պատվոգրով և Լոռու մարզպետի ոսկե հուշամեդալով։ Պատվոգրերով և արժեքավոր նվերներով պարգևատրվեցին նաև Արշալուս Ղուկասյանը, Սամվել Տիտանյանը, Վարդան Վերանյանը, Բադալ Գալեստյանը, Արամ Քոչարյանը և Սևան Մանուկյանը։ Տաթևիկ Ղազարյան, Վարդան Մկրտչյան, Միքերուստաընկերություն։